Հայաստանում վարկով կամ պարտքով ամանոր տոնելը դառնում է ավանդույթ։ Եկամուտները չեն բավարարում, իսկ ապրանքների գները տարեց տարի բարձրանում են։ Շտիպված են խնայողություն անել, նույնիսկ մարդիկ պարտք են անում։ Եթե մարդը այսօրվա դրությամբ վիճակի չի այդ գումարը տրամադրել, գնա վարկ վերցնի։ Հետագայում վարկը իր տոկոսներով ինչպես է փակելու։ Ես թոշակ եմ ստանում, բնականաբար շատ քիչ է։ Դե երևի պետք է ավելի լավ աշխատել ուղղակի։ Գործազրկության ցածր աշխատավարձերի երկրի ընդհանուր սոցիալ-տնտեսական անբարենպաստ պայմանների պարագայում ամանոր տոնելը մեր համակարգակցիների կարծիքով դարձել է ոչ թե ուրախության առիթ, այլ պարզապես շրջապատին սեղանի ճոխությամբ զարմացնելու միջոց։ Դրսից են մեզի օգնում, ողորմություն ենք ուզում, որ կարողանանք նաեւ սեղան տնենք։ Թեկուզ եւ պարտքով է լինի, ինձ թվում է լավ տրամադրությունը կա, ուրախ։ Գնացեք մի հատ Երևան Սիթի մասիվի խանութը, նայեք ընդեղ մարդիկ նստած 200,000-ը փող են բաժանում, պասպորտները վերցնում, փողը բաժանում են, ասում են ստեղից առևտուր արել։ Ժողովրդի ձեռը նախ փող չկա, իրանք էլ ստիպված գնում են տեղից փող են վերցնում, որ առևտուր անեն, որ Սամվել Ալեքսանյանը ավելի չաղանա։ Նախատոնական օրերին խանութներում ու շուկաներում արդեն նկատելի է որոշ ապրանքատեսակների գների թանկացում, ինչը ևս քաղաքացիների համար մտահոգության առիթ է հանդիսանում։ Փոխանակ էժանանա նոր տարվան ընթառաջ զեղչեր արվել, մեր առևտրականները շահույթ են հետապնդում մետամանորի կապակցությամբ օգտվելու պահանջարկի մեծությունից։ Ձուն է թանկացել, մի երկու օրվա մեջ մրգերն են սկսում թանկանալ, որոշ կոնֆետներ։ Հիմնականում մսղն է թանկացել։ Մանդարինն է շատ թանկացել տարի, համարյա 600-650 դրամ։ Ինչ ասեմ, այժմ բան չեմ տեսնում։ Ունակ ընդեղենը, կոնֆետները, ձուն։ Մրգերն է սկսել թանկանալ հատկապես, դե խմիչքները միշտ էլ թանկ են։ Այդ խանութներում մտամտեք է հիմնականում թանկանում։ Այսուհանդերձ քաղաքացիները համոզված են, որ ամանորը այն տոնն է, որը չես կարող չնշել, անկախ սոցիալական վիճակից, սակայն կուզենային, որ այն տոնելու այլ մշակույթ ձևավորվեր, այսինքն պարզապես ուրախանալ հաճելի միջավայրում, ոչ թե մրցել սեղանների առատությամբ։